Հայաստանի պտուղն ու բանջարեղենը հիմնականում ստացվում է Արարատից ու Արմավիրից։ Այս մարզերի դաշտերի բերքը ոչ միայն կերակրում է երկիրը, այլև հասնում արտասահմանցիների սեղաններին։ Տնտեսական այս ներուժի պայմաններում Արարատյան դաշտում ոռոգումը շարունակում է խնդիր մնալ։ Ճիշտ է, պետական ծրագրերով ջրամբարներ և ենթակառուցվածքներ են նորոգվում, կաթիլային համակարգեր ներդրվում, սակայն խնդիրներ դեռ կան, որոնց մեղմմանն է ուղղված «Ոռոգվող գյուղատնտեսության զարգացումը Արարատի և Արմավիրի մարզերում» ծրագիրը, որով նախ էկոնոմիկայի նախարարությանը տրամադրվում է տեխնիկական աջակցություն։ Երկրորդ մակարդակը դա ավելի շատ դաշտային մակարդակն է, մշակման փուլում է, դրամաշնորհների և ֆինանսական աջակցության առումով հիմնականում ուղղված բարձրարժեք գյուղատնտեսության խթանմանը, ոռոգվող գյուղատնտեսության ժամանակակից արդի ոռոգվող գյուղատնտեսության զարգացմանը։ Ունենք նաև հողերի միավորման հետ կապված գործառույթ և նաև ֆինանսական միջոց խրախուսելու գյուղատնտեսությանը և մեր ֆերմերներին, որ այսօր նաև կառավարության մասով շատ մեծ ազդեցություն և ուշադրության կենտրոնում է։ Ծրագիրը Վեդիի ջրամբարի կառուցմանը զուգահեռ է իրականացվում, աջակցելով կառավարությանը մշակել խելացի գյուղատնտեսության արդյունավետ քաղաքականություն։ Այս նպատակով Երևանում է ծրագրի արժեշղթաների միջազգային փորձագետ Դարիո Կասամիսին։ Էկոնոմիկայի նախարարության աշխատակիցների համար ագրոպարենային արժեշղթաների վերլուծություն թեմայով դասախոսություն կարդալու։ Ընտրել ենք մի քանի արժեշղթաներ, մասնավորապես կորիզավորներ, սեղանի խաղող, բանջարեղեն ու ջերմատներ։ Ոլորտի քաղաքականություն մշակողներին ներկայացրեցի մեր հետազոտության արդյունքները և օգտագործած մեթոդաբանությունը, որ այս պիլոտային ծրագիրը հետագայում մյուս մարզերում ևս կարողանան իրականացնել։ Դասընթացին ներկայացվեց նաև ագրոպարենային արժեշղթաների վերլուծության հիմնական տարրերը, ռազմավարական գործիքները, որոնց վերաբերյալ փորձագիտական համայնքի հետ քննարկումներ ու գործնական վարժություններ իրականացվեցին։ Based on this, we'll be able to make a Սրանց հիման վրա նախարարությունները կկարողանան մշակել և իրականացնել նպատակաուղղված ոլորտային քաղաքականություն, աջակցել երկրում գյուղատնտեսական արժեշղթաների ձևավորմանը, արդյունքում դիվերսիֆիկացնել գյուղմթերքի արտահանման շուկան։ «Ոռոգվող գյուղատնտեսության զարգացումը Արարատի և Արմավիրի մարզերում» ծրագիրը ֆինանսավորում է Եվրամիությունը, իրականացնում Զարգացման ֆրանսիական գործակալությունը էկոնոմիկայի ու տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունների հետ համատեղ։ Ծաղկանուշ Միրզոյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։